Հա, դե ես քեզ ընդեղ կսպասեմ, ամսի 20-ից հետո անպայման սպասելու եմ քեզ։ Քաշաթաղի շրջանի Հակալի գյուղ մտնող ճանապարհի վրա տեղադրված աստիճանակը, եթե հյուրերի համար ծառայում է որպես կողմնորոշիչ, ապա տվյալ բնակավայրի բնակիչների համար այն այլ խորհուրդ ունի։ Մեր այս տրաֆարետը զնակը նշանն է, որ ստեղ կարելի է կապ բերել, ուրիշտեղ չէ, ուրիշտեղերից չի գալիս։ Իսկ ավելի պարզ կարելի է ասել, այս կետը գյուղացիներին տալիս է հերակապի հաստատման եզակի հնարավորություն։ Մեկ քայլ ձախ կամ աջ կզրկվես հազիվ ձեռք բերած կապից։ Գյուղում երկու տեղ կապ կա, մեկը ստեղ, մեկը վերջավորությունում, դա էլ դուրս են գալիս ժամով կապենք բերում, որ կարողանանք խոսանք, մեկ խոսում ենք, մեկ էլ տենմես կապ չկա։ Հեռախոսը բռնած, ման են գալիս, որ կապ բերենք։ Բջջային հեռախոսակապի մասով մեղմ ասած, նույն ոչ նախանձելի վիճակում են Քաշաթաղի շրջանի հարավային թևի շատ բնակավայրեր։ Տեխնոլոգիաների զարգացման դարաշրջանում, թե երբ կբարելավի հեռակապի անմեղթար վիճակն այս ձորակում, բնակիչները չգիտեն, հուսով սպասում են, ինչպես ամեն տարի սպասում են հողից ունենալիք բերքի արդյունքներին։ Այս մասով գոնե Հակարիի հողի մշակների հույսերը որոշակի օրեն արդարանում են, տարվա այն եռուն ժամանակահատվածն է, երբ հողօգտագործողները նախապատրաստվում են գառնանացանի։ Համայնքի հողատերերի հետ մարտյան այս օրերին զրույցի բռնվելը այնքան էլ դյուրին գործ չէ։ Մարդիկ աշխատում են ժամանակ չկորցնել և աշնանացանից դուրս մնացած հողամասերը նախապատրաստել գառնանացան մշակաբույսերի համար։ Հիմա հերկ ենք անում, որպեսզի ցանենք։ Այս տարի նախատեսում ենք գարի գառնանացան հաճար և եգիպտացորեն մի փոքր քանակությամբ կարտոֆիլ որոշել ենք քիչ անենք, որովհետև մի քիչ խնդիրներ է առաջ բերում իր հերթին, ռեալիզացիան դժվար է լինում։ Համայնքն ընդհանուր առմամբ ունի 230 հեկտար վարելահող, Հակարիի անջրտի հողատարածքների մոտ 80%-ն այսօրվա դրությամբ գտնվում է աշնանացանի տակ, ջրովի վարելահողերը այստեղ հասնում է 60 հեկտարի, որն էլ տեղի հողամշակների համար միակ սփոփանքն է հանդիսանում։ Հույսներս ջրովի վարելահողերն են, որը բերքատվությունը հաստատ ապահովում է։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։